Քաջարանին պղնձամոլիպ դենային գործանի մեքենաների վարորդների հետ խոսեցինք։ Մոտ կեսօր ճանապարհը թեքելով դեպի Տաթև, այդպես մի կերպ եկել են մարդիկ։ Հիմա շարունակելու ենք ճանապարհը և փորձելու ենք Որոտան և Շուռնուխ գնալ։ Ամբողջ ճանապարհները սենց քանդած են։ Ուրեմն նայեք, համ Շուռնուխի Որոտանի ճանապարհը փակ, համ Տաթևով մի հատ զզվելի ճանապարհը, հիմա կգնանք կտեսնենք ու սենց տեսեք ինչ իրավիճակ ա, մենք քանի տարի ա արդեն այս ճանապարհը ամեն օր նկարում եմ, ես չէի նախկինների վաղտով գոնե մի քիչ կարկատաներ արվում, առնվազն 3 տարի ա նույն ճանապարհը այս վիճակում ա, տեսեք նորից նույն հատվածն ա դեպի Սիսիանի դարպասներ, անհնար ա քշելի, մել քանդել են, այն ժամանակ ասֆալտ չկար, իբր սարքում են, հատուկ սենց ձգձգում են, չգիտեմ, ողջույն սիրելի բարեկամներ, մենք փորձ ենք անելու Գորիսի հատվածից, այսօր ամսի 27-ն է, օգոստոսի, մտնել դեպի Որոտան։ Իհարկե հավանականությունը զրոյական է, բայց համենայն դեպս գոնե կտեսնեք, թե ճանապարհներին ինչ է։ Երբ որ գալիս ենք, դատարկություններ, շատ քիչ մեքենաներ կան։ Հիմա էլ ժամը 10:17 է և այդքան բանուկ չի, իսկ Գորիսը ինքը բանուկ քաղաք է։ Այս հատվածն է տանում Որոտան դեպի Շուռնուխ և հետո Կապան։ Արդեն 2 օր է ադրբեջանական զինվորները փակել են այդ ճանապարհը, ուղղակի փորձ են կանում, տեսնենք ոնց կարելի է ու ընդհանրապես ինչ իրավիճակ է։ Բարև ձեզ, ո՞նց եք, ես երբ եք եկե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չանցնե, չթանք։ Չեն կարա Որոտան գնանք Սուրոյի մոտ։ Բարև ձեզ։ Իսկ կներեք էլի, իրանք երևում են, ինչ որ ստես դե հատվածից։ Ոչ։ Որ դեն իրանք կանգնած։ Այդ մենակ տրաֆարետի մոտը, այն կամարը որ կա, այդ կամարի մոտ էլ են իրանք կանգնե։ Կամարից հետո ռուսներն են, հետո իրանք։ Իրանք հատված են։ Ափանից փակել են։ Հայկական ա։ Օրնակա, որ վառելիքի մեքենա անցավ, հիմա այստեղ էլի ինչ-որ մեքենա եկե, բայց
Բարև ձեզ։ Սովորական քաղաքացի եք, թե Որոտանի եւ Շուրնուխի հետ կապ ունեք։ Ես սրանից 3 կիլոմետր ներքև ինձ օբյեկտ ունեմ հասարակական ստանդի։ Պետքա գնամ իմ օբյեկտը։ Հիմա ինչ ասացին ձեզ։ Հիմա ասացին, որ չի կարելի, բայց ես չեմ կարծում, որ չի կարելի, ես գնում եմ ինձ։ Հիմա անցնելու եք։ Չանցնեմ։ Չէ, ձեր հետևից անցնենք։ Բայց պետքա գնաք իմ հետից, ներից եկում էլ չկա ճանապարհ։ Դրա համար եմ ասում, իսկ դրանից հետո ձեր միջև հատվածը ձեր որ գնում եք այդ օբյեկտը կան ադրբեջանցներ։ Իհարկե ոչ։ Տաթևով վրացեք, գնացեք հապար եք Դավիթ բեկ։ Հա։ Ավելի հարմարատես։ Չէ, Շուրնուխ ենք ուզում գնանք։ Ասմա Տաթևի վերևի ճամփով կարաս ջիպով գնաս։ Շատ դառը ճանապարհ, պետքա դուք էլ իմանաք տեղը, որ կարենա գնալ։ Դե մենք այտենց տեղեր ենք անցեմ անոք։ Սա ասում են, սա դառը ճանապարհ է։ Ձեզ համբերություն։ Մեզ էլ հետը։ Իսկ որ այս պահին իմ մոտ 2 ավտոբուս մարդ է կանգնած Պարսկաստանից։ Հա։ Երեք Շերվանից իմ մոտ օբյեկտում կանգնած է։ Սպասում են, որ ո՞նց անցնեմ։ Հիմա գնացել եմ քաղաքից, ես սպրինտերներ եմ, մինիբուսներ եմ վերցրել, որ այդ մարդիկ մեղք են։ Դուք մի երկու բան ասեք, չէ, չէ, կադրից էրոր ունի։ Իսկ այդ մեքենաները, որ իրանց կան, չեն թողում անցնեն պարսիկներին, դրա համար եք մինիները բերե։ Մինին կթողեն։ Չէ, մինի վերևով է գնալու։ Իսկ մեծ ավտոները Տաթևով չեն կարա գնալ։ Հիմա հեսա իրանք այդ մարդիկ ամուր գիշերը որ նեղ են եղել ավտոբուսների մեջ, հեսա հիմա հետ պետք է գան ստեղով, մեկը տանջվելով Տաթևով գնան հասնեն սահման։ Հասնեն գնան իրաց տները։ Ու ծախսը ավելի է մեծանում այդ մարդկանց։ Իրանք մի անգամ վճարել են այդ ավտոբուսներին, որ ավտոբուսով գնան հասնեն Թեհրան։ Հիմա էլ պետք է վճարեն մինիբուսին, որ գնան հասնեն Սաման, Սամանից էլ ուրիշ տաքսիներով, ավտոբուսով, այն չէ, գնան հասնեն Թեհրան։ Այսինքն հույս չկա, որ այս ճանապարհը կբացվի։ Մի 2-3 օր մնան ավել։ Մի հատ ինֆորմացիա էլ չեն տալիս, որ մարդ հասկանա ինչա կատարի։ Հիմա պարսիկների հետ փորձենք խոսենք։ Այստեղ էլ են կանգնե Գորիսից դեպի Որոտան։ Չհասած դեռ։ Ո՞նց եք։ Լավ, դու ո՞նց ես։ Ոչինչ, քանի օր աստեք։ Մի 2 օր կլինի։ Հա։ 2 օր մուշ են։ Դո։ Հա։ Ո՞վ է խոսում։ Ասում է 2 օր մուշ։ 2 օր մուշ կնեն։ Քանի օրա կանգնած են։ 2 օր էս։ 2 օր ու 1000 դրամ վերցնում են օրական։ Օրի 1000 դրամ իստայանկայի փոխտվել է։ Ճանապարհը փակել են, ես հատեր ես այստեղ մնացել եմ, չեմ թողման Հայաստանի պոլիսների չեմ թողման գնեմ։ Ասում են ազերբայցանների ճանապարհը փակում են։ Բայց դուք Ադրբեջանի հետ խնդիր ունեք։ Կարա կռիսկով անցնեք օթոմ։ Թողման գնեմ եմ, հա։ Թողման Թողման ճանապարհը բացել է, ես գնում եմ։ Մոսեսի հետ ենք խոսում։ Կարող եմ խնդրեմ իրան բարսկերեն ասես, հարցնում եմ, եթե բաց թողեն ձեզ, դուք կարա կանցեք ադրբեջանցու հետ խնդիր չունեք, ինքը ասում է, որ հայերը չեն թողնում։ Լսում են քեզ։ Բեվերման։ Սալամ, բոլանդեր բոգո։ Եջիլի բեթոսան միջավայրը շոմա ագեր իջազ գլոբիայի քե շոմա իջազը նեմիդա Աֆղանստանի տարածքը Ադրբեջան։ Վալլա ինջա ցելողը մարա պոլիսայի ազ Արմենստան բաստե։ Ցելողը միջան 5 կիլոմետր ցելոթը միջան Ադրբեջան բաստե։ Ման նեմիտունիմ բերիմ ուն վար բեբինիմ քի ռա օբաստե։ Ինջա պոլիսայի Արմենստան ռա օբաստեն։ Իջազը դասան շոմա ռոմեստե Եշարվան։ Չի շատ։ Իմ Ադրբեջանի հա Բաքվի հա շմարո իջազեցնան, մեծ շարժման դե իրանի դեպի քունի դոզաշտի դիանա։ Մա ունա բամա կար նդարա չի, մա ազին ճահ ումադիմ, մա 5 ռոզ պիշ ազուն բար ազին ճահ ումադիմ, ալա մոգի ռաֆտան, մա բարոմ ունու խալի չարդիմ, միխամ բերիմ տարեվի Իրան։
اینجا جلومونه گرفتن که گفتن آذربایجان جلو را بستن که دانش تو بلاغم بگو دانش الو سلام الو اس آرمان آراس هایرنی Arman Aras. Arman Aras. Arman Aras. Arman Aras. Arman hay. Armen. Arman. Arman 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 Posa. Alo. Selam. Kapitsa. Mijam ina maşinayı siz maşinayı Ermeni ro bayad nazaran bere. Ne maşinayı İranî ro. اینا جلوی ایرانی رو هم گرفتن جلوی خودشون هم گرفتن ما مش اینا کی میگید اینا کی اینا همون ارمنی‌ها رو میگم پلیس ارمنی ارمنی ها گرفتن یا آذربایجانی نه نه آذربایجانی راهو بسته درسته برای ارمنی بسته دیگه نه برای ما ما ترانزیتیم همه جا آزادی ببین ما برای فرقی نداره آذربایجانی ارمنی ایرانی اینا دیگه راه بسته اگر شما الان بگید من ایرانی هم شما اجازه میدن یا نمیدن شما میتونید بگید که آره دیگه ما میتونیم بریم با ما مشکل ندارن چه ما ایرانی هستیم با ما اصلا آذربایجانی مشکل ندارن چه میدونم که شما مشکلی ندارید ولی اگر الان شما میتونید بریم به اون آذربایجانی بگید که ما ایرانی هم ما میخوام بریم آره اگه پلیس بذاره آره میتونیم Խնդրեցի ընկերներիցս մեկը թարգմանեց, մի քանի հարց ընդամենը տվեցինք, արդյոք իրենք կարող են անցնել, եթե հայկական կողմը թողնի, իրենք ասացին մեզ ադրբեջանական կողմը չի կանգնեցրել, այլ հայկական կողմը ոստիկանները, հայ ոստիկաններն են փակել մեր ճանապարհը, եթե նրանք բացեն, մենք խնդիր չունենք. Հակիրճ, ուղակի նաև հարցրեցի, քանի մեքենական, քանի օր են կանգնել, և դուք հենց սկզբից լսեցեք, որ ամեն օրվա համար 1000 դրամ ավել վերցնում են, բայց իրանք ոչ մի պայման չունեն այդ։ Յորնեին։ Կոլամ։ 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 Իսկ family? Family, Կոլամ, Կոլամ, Ֆարհանջի։ Ֆարհանջի։ Իրանցի վարորդները խնդրեցին իրենց նկարենք, նկարեցի, հարցրեցի, իսկ չեն ուզում Տաթևի այլ ընտրանքային գրունտային ճանապարով գնալ, ասացին ոչ, որտեվ իրենք կցորդային մեքենաներով են, այսինքն պրիցեպներով մեքենաներ են, պիտի ստիպված սպասեն, մինչև ճանապարհը բացվի։ Հետո խոսեցինք այն տուրիստների հետ, որ այդ մարդը մեզ հանդիպած ասաց, կա տեղափոխեն Տաթևով, ու փորձեցինք այլ ընտրանքային ճանապարհով դեպի Որոտան գնալ։ Շարունակությունը տեսեք։ Այ եսպես է լինում, որ հիմա շրջանցեցինք, իբր թե իրանց ասելով դա ադրբեջանական տարածք է։ Հա, հետո չգիտեմ, կապ կա։ Սիրելի դիտող, մենք չանցանք այդ Որոտանի հատվածով և չնկարեցի ուղղակի խոսեցինք սահմանապահ զորքերի հետ, իհարկե նրանք հերքեցին պարսիկների պնդումը, որ ռուսները հայերը չեն թողում, հա, իրանք ասեցին դե պարզա, որ մենք չենք պատճառը, դե թող գնան, դե իհարկե պրակտիկան մենք չենք կարող դա հաստատել այդպես է թե ոչ, բայց համենայն դեպս այն, որ մարդիկ ես ճանապարհը չեն գալիս, երկու օրը լսել են, ինտերնետը շատ լավ լուրերը տարածում է, ու չեն գալիս, չեն ուզում հանցնեն, միայն Քչաթիվ մոտ այս տարածքում ենք մի 100 երևի հոգի, գուցե մի քիչ շատ ավելի մարդ լինի, պարսիկների մասն է խոսքը, այդ ամեն ինչը այս հատվածով ինչքան որ հնարավոր էր մի փոքր նկարեցինք, վերադառնում ենք Գորիս, Գորիսից հետո Տաթևի գյուղական ճանապարհներով կփորձենք գնալ Շուռնուխ։ Ահա, հիմա ասում է պապիկը նոմեր 3, չգիտեմ արդեն որիորդ փորձն է, փորձում ենք Որոտան գնալ և Շուռնուխ։ Արդեն Գորիսից Շինուհայրի և Խոտի ճանապարհով են գալիս։
մենք հին ճանապարհը ընտրեցինք գյուղական, որով երևի մի 100 տարի առաջ իջել են որոտան։ Սա պատկերացրեք միակ ճանապարհն է, այլ ընտրանքային ճանապարհը։ Ամբողջովին որոտան գյուղը կտրվել էր արտաքին աշխարից։ Դե պարզ է, չէ՞, որ այս ճանապարհով հատուկենտ մեքենաներ կարող են գնալ, եւ եթե այն միակ ճանապարհն է, երբ որ փակվում է Գորիսի հատվածից ճանապարհը, ուրեմն հացի համար էլ նույնիսկ պետք է ինչ-որ ամենագնաց, իսկ եթե ձմեռ լինի, մի խոսքով շատ սիրուն է, շատ գեղեցիկ բնություն է, բայց այսպիսի իրավիճակ որոտանցիների համար ստեղծվելով նշանակում է վաղ թե ուշ, եթե փակեն, իրենք այնտեղ ոնց են ապրելու եւ մնալու, հատկապես ձմռան ամիսներին։ Իսկ պատկերացնում եք, եթե Աստված ոչ անի, առողջապահական խնդիր լինի եւ շտապօգնություն պետք լինի, հաստատ ուղաթիռ այնտեղ չի թռնելու, իսկ հիվանդին է միջև տանեն, նախ մեքենա գտնեն, հետո վառելիքի խնդիր եւ այլն եւ այլն։ Այդ հիվանդը հաստատ հիվանդանոց համոզված չեմ կհասնի, թե ոչ, հեռավորությունն էլ մարս կենտրոնից, նորմալ հիվանդանոցներից հաշվի առնելով, բայց բնությունը չնաշխարի կա, ու այս ջրվեժն էլ այնքան հաճելի էր հանդիպել ճանապարհին։ Այնուամենայնիվ մենք շարունակեցինք ճանապարհը եւ հասանք որոտան։ Շարունակությունը լինելու այս ռեպորտաժի, պարտադիր կիսվեք, գնալու ենք որոտանցների հետ խոսենք, փորձելու ենք ռուսներին տեսնել, հասկանալ դրանք ռուս խաղապահներն են, թե 102-րդ բազայից են, թե ընդհանրապես ինչ զինված ուժեր են ռուսական, ադրբեջանցիներին կփորձենք տեսնել, նկարահանել, ամենակարևորը, որ կիսվելուց նշեք, որ հերիք եղավ սուտ լուրերին հետևել տարբեր համացանցում, սա առաջին ձեռքից տեսեք, գնացել ենք, ջանք ենք օգտագործել, վտանգել ենք մեր կյանքը, բայց մեր հանուն, մեր հայրենիքի ենք գնացել։ Առայժմ